Շարունակում ենք մեր եթերը, սիրելի հեռուստադիտողներ, եւս մեկ անգամ հաջողություն մաղթելով Լադենիվա խմբին եւ մեր ողջ պատվիրակությանը, վաղը եւ հույս ունենք, որ արդյունքները կլինեն այնպիսին, որ մայիսի 11-ին նույնպես մենք հեռուստացույցին գամված կհետևենք առաջին ալիքի եթերում Եվրատեսիլին, բայց հիմա կխոսենք եւս մեկ կարեւոր իրադարձության մասին, որը տեղի է ունենալու էլի մայիսի 11-ին Կառնուտի միջնակարգ դպրոցում Շեն Կառնուտ ֆեստի մասին է խոսքը, փառատոն, որը անցել է բավականին երկար ճանապարհ։ Աբրահամ Ավաքյանը Կառնուտի միջնակարգ դպրոցի ուսուցիչ եւ Արաքսիա Շահբազյանը Կառնուտի միջնակարգ դպրոցի աշակերտուհին, այս պայն մեր տաղավարումը, նրանց հետ միասին էլ կփորձենք նախ պատմական այսպես էքսկուրս անցկացնենք փառատոնի եւ այս տարվա ծրագրից խոսենք։ Բարի լույս ձեզ։ Բարի առավոտ։ Իրականում շատ սպասված հյուրերից եք մեր տաղավարում, որովհետև ձեր ամեն այցով գալիս ու մի նոր պատմություն եք սկսում, որը նախագիծը եղել է դպրոցում, աշակերտների հետ, ինչպես եղավ նաև այս գաղափարը։ Շնորհակալություն մեզ հերթական անգամ եթեր տրամադրելու համար։ Այս ամենը իրականում արվում է նրա համար, որ մի օր, երբ նորից այդ արենք Կառնուտի միջնակարգ դպրոց, այլևս միջազգային ասելը չլինի վրիպակ, շատ շոյելի պահեր։ Շենֆեստ Կառնուտը իրենից ներկայացնում է նախագծային աշխատանք, որը իրականացվում է Վիզուալ Հայաստան կրթական հիմնադրամի աշխարհացույց կրթական ծրագրի շրջանակներում։ 21-րդ տարի կրթությունն իրենից ենթադրում է ոչ միայն 10-45 րոպեանոց, որը սահմանափակվում է դասասենյակի պատերում, այլ նաև գործողություններ, որոնք շարունակականություն և կրթության հանդեպ հետաքրքրություն են ապահովում։ Որքան էլ չուզենանք, սակայն 21-րդ տարի աշակերտը, սովորողը էկրանին գանված սովորող է, ու մենք պիտի փորձենք դրա մեջ ոչ թե բացասականը մատնանշել, այլ փորձենք գրավենք նաև այդ դաշտը, ծառայեցնենք Իշա սովորողի և Իշա կրթական համակարգի։ Այդ հնարավորությունը այսօր Փառք Աստծո տալիս են բազմաթիվ կրթական ծրագրեր, և նախորդ տարի Վիզուալ Հայաստանը իր աշխարհացույցով եկավ դպրոցներ, որպեսզի մեր կյանքը դարձնի ավելի հաճելիորեն բարդ և հետաքրքիր, և անցած տարի տեսնելով այն ոգևորությունը, որը կար, մենք որոշեցինք մտնել այս խաղի մեջ, և որպես նորարարությունը անընդհատ խթանող կրթական հաստատություն, մենք փորձեցինք այստեղից ևս հետ չմնալ։ Նախագծային ուսուցումը գիտենք, որ նոր չափորոշիչներով ու նոր կրթական ծրագրերով պարտադիր բաղադրիչ է, և փորձեցինք մեր առաջին համադպրոցական նախագծայինը անել հենց այստեղ, հենց Վիզուալ Հայաստանի այս ծրագրով, որովհետև երբ խոսում ենք նորագույն տեխնոլոգիաներով դաս անցկացնելուց, այստեղ բախվում ենք մի խնդրի, որը որքան էլ համընդհանուր ներառականությունը փորձում է մեզ տալ, մեզ փորձում են հնարավորինս ասել, որ կրթությունը պիտի ներառականությունը ապահովի, բայց ցավոք ոչ բոլոր դպրոցներն ունեն նույն տեխնոլոգիական և տեխնիկական զինվածության հնարավորությունները, և Վիզուալ Հայաստանը մեզ տվեց այդ հնարավորությունը զինել մեր դպրոցը սմարթ էկրանով։ Իրականացնում ենք նախագծային աշխատանք, որի մասին աշակերտուհիս ավելի մանրամասն կխոսի։ Այո, և այսպես Արաքսիա, դուք որ դասարան եք? Ես 12-րդ դասարանում։ Ահա, ավարտական դասարանում եք սովորում, և պետք է արդեն ձեր փորձով կիսվեք ու ասեք, թե սմարթ էկրանների այս ծրագիրը, որը որ իրականացվել է, ինչ հնարավորություն է տալիս ձեզ որպես աշակերտի։ Մեր նախագծային աշխատանքը կոչվում է քարտեզագրելով պատմաաշխարհագրական Կառնուտը, որի ընթացքում մենք մեր գյուղը Կառնուտը ներկայացնում ենք և աշխարհագրորեն և պատմականորեն, որովհետև մենք ունենք բոլոր այն հիմքերը հենց այդպես ներկայացնելու։ Սմարթ էկրանը մեզ լայն հնարավորություններ կտա, որովհետև ինչպես ասաց իմ ուսուցիչը, մենք այնպիսի սերունդ ենք, որը գանված է էկրանին, ու կարծում եմ, որ սմարթ էկրանի միջոցով մենք ավելի շատ ոչ թե արդեն հեռախոսներին գնայինք, այլ հենց դասի ժամանակ կկրթվենք այդ էկրանի միջոցով, որը կարծում եմ ավելի արդյունավետ կլինի։ Խոսենք աշխատանքային պրոցեսի մասին, թե ինչպես Կառնուտը, դուք բնականաբար ասում եք ներկայացնում ենք շատ թեթև ու հեշտ, բայց իրական մեծ աշխատանք է թաքնված թիկունքում։ Ինչ հետազոտական աշխատանքներ եք իրականացրել, ինչ թիմով եք աշխատում այս նախագծի շուրջ։ Մեր դպրոցում և ուսուցիչները, և աշակերտները հակոտնյային մի գաղափարի, որը ես կարծում եմ, որ իր ցանկալի արդյունքին կբերի։
Ինչպես նշեցի, մենք ունենք այդ հիմքերը մեր գյուղը ներկայացնելու, մենք ունենք 4-ից 5-րդ դարերի եկեղեցի, որը այժմ կիսաքանդ է, որովհետև շատ երկար ճանապարհ է անցել, ունենք Կառնուտի ջրամբարը, եթե տարածքում հարցնեք ձկնորսության վայր կամ հենց ջրամբար, բոլորը կասեն, որ Կառնուտի ջրամբարը, ունենք նաև վաղ բրոնզե դարյան հնավայր, որին մենք պեղումներ ենք անցկացրել ու շատ գտածոներ ենք այնտեղից գտել։ Մենք շատ ճանասիրաբար աշխատում ենք, որպեսզի այս ծրագրում հաղթենք։ Այս ամենը ներկայացնելու եք արդեն փառատոնին։ Այո։ Ինչպես է լինելու փառատոնային այս կարգը, ինչ կարգով են ներկայանալու նախագծերը, ծրագրերը, թիմերի աշխատանքները։ Կառնուտում ունենալով թե պատմական, թե աշխարհագրական բոլոր ռեսուրսները, որոնք հնարավորություն կտան գյուղը լրիվ այլ տեսանկյունից ներկայացնելու, մենք որոշեցինք, որ չկա ավելի լավ ճանապարհ, քան նախագծայինը կապել այսօրվա Հայաստանում ամենաշատ զարգացող տուրիստական ուղղությունների հետ, որոշ ժամանակ նման ոլորտում աշխատելով եւ փորձ ունենալով հասկանում ենք, որ այսօր ցավալիորեն գյուղատնտեսությունը ամենաչափահովագրված ոլորտներից մեկն է Հայաստանում, ու որքան էլ որ անընդհատ գյուղացին աշխատում է իր հողի վրա, կարելի է գյուղը ներկայացնել ոչ միայն այդ հողագործության տեսանկյունից, այլ նաև ունենալով հրաշալի լեռներ, կարելի է սկսնակ լեռնագնացների համար անընդհատ դասընթացներ կազմակերպել։ Կիրեղեն ցարը, որը ավելի հայտնի է Սուրբ Մինաս անունով, լեռնագնացության իսկական հրաշալի մի վայր է, որտեղ կարելի է անընդհատ բարձրանալ։ Ձկնորսության մասին նշվեց, մենք ունենք հասարակական ռեսուրս հանդիսացող Կառնուտի ջրամբարը, որը տարածաշրջանի գյուղերի համար հանդիսանում է շատ մեծ ստրատեգիական նշանակություն ունեցող ռեսուրս, այստեղից ողորկվում են շրջակա գյուղերի ցանկատարածությունները, եւ հաճախ է ստացվում, երբ որ ինչ-ինչ պատճառներից ելնելով արտահանման խնդիր, իրացման խնդիր բերքը մնում է մարդկանց վրա։ Մենք այսօր փորձելու ենք ներկայացնել, որ նույն ճակնդեղը կարելի է ոչ միայն օգտագործել շաքարի կամ անասունների կերի համար, այլ նաև ճակնդեղից կարելի է ստանալ մաճար, որը հետագայում կարող է գինու վերածվել։ Լեհաստանում անցկացված փառատոններից մեկի ժամանակ զարմանալիորեն հանդիպեց ճակնդեղի ջրով պատրաստվող խինկալին, որը ինձ համար էլի բացահայտում էր, եւ նմանատիպ շատ ճակետներ չեմ բացի, բայց թե հյուրերին, թե բոլորիս մայիսի 11-ին կոչեմ անում մասնակցել Շենֆեստ Կառնուտին, ինչու Շեն, որովհետեւ սա այն գյուղերից է, որը իրոք Շեն գյուղ է։ Կառնուտում արտագաղթը նվազագույնի է հասցված, Կառնուտում ներգաղթ էլ չկա, այսպես ասած, ներքին միգրացիա էլ չունենք, բայց յուրաքանչյուրը փորձում են կպնել իրենց հողի վրա եւ այդ իրենց հացը քամել այդ հողից։ Հիմա մենք փորձելու ենք դա ցույց տալ մեր փառատոնի ընթացքում, թե ձկնորսությունը, թե ջրամբարը, ցույց տալ, որ ջրամբարը ոչ միայն ողորկման նպատակով կարելի է օգտագործել, այլ նաեւ, ու այդ այլ նաեւը ցույց ենք տալու փառատոնի ընթացքում։ Դպրոցի գործոն այստեղ կայանալու է նրանում, որ փառատոնի ամբողջ գործընթացը կազմակերպվելու է սովորողների եւ ուսուցիչների հետ։ Այս նախագիծը աշխարհացույց անունը իրենից ենթադրում է, որ պետք է համակարգվեր պատմության կամ աշխարհագրության ուսուցիչների կողմից, եւ մենք պատմության ու աշխարհագրության ուսուցիչների թիմով, մեզ հետ ներառելով նաեւ դպրոցի ամբողջ կոլեկտիվը եւ աշակերտական ամբողջ հանրույթը, որոշեցինք մտնել այս ծրագրի մեջ եւ հնարավորինս ներկայացնել Կառնուտի այն բոլոր ռեսուրսները, որոնց մասին դեռևս չի խոսում։ Սա հրաշալի օրինակ է եւ հուսամ ոգևորիչ եւ վարակիչ կլինի մյուս համայնքների ուսուցչական կազմերին, որպեսզի այս օրինակով նաեւ իրենց եւ կրթությունը ապահովեն եւ երեխաներին կարողանան համայնքում ներկայացնել արդեն հեռանկարները, ինչպես կարելի է զարգանալ։ Այս փառատոնը միտված է մարդկանց զբոսաշրջիկներին, նաև քաղաքացիներին կամայական ներկայացնել Կառնուտի հնարավորությունը, ռեսուրսները եւ տեսարժան վայրերը։ Բայց նախ եւ առաջ սա երեխաներին է սովորեցնում ինչպես վարվել իրենց ունեցած բնության հետ, ռեսուրսների հետ եւ ինչպես քարից հաց տանել։ Հետաքրքիր է երեխաների ոգևորությունը եւ այս ամենը ինչ է տալիս նրանց։ Եվ կուզամ այս դեպքում դուք պատմեք եւ իհարկե Արաքսիայի տեսանկյունից կուզանամ լսել։ Այսօր տեսեք, կրթության մեջ մենք հաճախ տարբեր լրացուցիչ տեղեկություններ գտնելու հանձնարարական ենք տալիս, ու սովորողը պիտի հասկանա, թե ինչպես
զարգացնել իր մոտ սովորելու կարողունակությունը, ինքը պետք է ուսումնասիրի, աշխարհացույցը տալիս է մեզ պատրաստի ռեսուրսներ, որտեղ կարելի է ուղղակի գրանցվել եւ ցանկացած տեղեկույթ ստանալ այդ տեղից, ինչը հրաշալի հնարավորություն է։ Սա աշխարհացույցի մասով, այդ տեղեկույթների մեջ կարելի է ավելացնել նաեւ այն ռեսուրսները, որը ունի մեր գյուղը։ Երեխաների մոտ ոգևորվածությունը եւ ներգրավվածությունը մեծ է այնքանով, որ մեծամտություն չթվա, բայց մեր աշակերտները սովոր են, որ պետք է յուրաքանչյուր ուստարում ինչ որ մի նորարարություն չլինի, եթե ինչ որ բան չի լինում, ուրեմն ինչ որ բան այն չէ, հավանաբար իրենք նաև այդպես են կարծում։ Ճիշտ է, մի փոքր կիսամյակի վերջ, մի փոքր գյուղատնտեսական աշխատանքների պիկ, բայց նույնիսկ այդ գյուղատնտեսական աշխատանքները մենք փորձելու ենք օգտագործել իշա մեր փառատոնի, եւ այս փառատոնի արդյունքում մենք լրիվ նոր տեսանկյունից ենք ներկայացնելու փառատոնի փորձ ունեցել ենք 1-2 տարի առաջ իրականացրեցին կառնուտ ցուկվեստը, որը շատ ավելի փոքր մասշտաբ էր, այս անգամ աշխարհագրական լայնությունը շատ ավելի մեծ է լինելու եւ ներգրավվածությունը ռեսուրսների առումով եւս շատ մեծ է լինելու։ Սովորողներին սա տալու է հնարավորություն դրսեւորել եւ ցույց տալ սեփական համայնքի իրենց ուժերով, մենք ունենալու ենք գիդեր, որոնք լինելու են ոչ թե ուսուցիչները, ոչ թե գյուղի մեծերը, այլ հենց մեր աշակերտները։ Մենք ունենալու ենք հաղորդավարներ, որոնք լինելու են մեր աշակերտները, ունենալու ենք վարպետաց դաս անցկացնողներ, որոնք լինելու են մեր աշակերտներն իրենց ընտանիքների հետ։ Այդ ամենը ծառայելու է նրան, որ սովորողը հասկանալու է, որ ինքը կարող է նպաստել իր գյուղին, եւ թեկուս ամենափոքր ցուցադրական որևէ բան անելը գյուղի համար դառնալու է հետագայում իրենց համար, այսպես ասած, գյուղին կապվելու եւ այդտեղ աշխատելով վաստակելու հնարավորություն։ Սա նաեւ հնարավորություն է ցույց տալու, որ ուղղակի պետք է սիրել գյուղը, որովհետեւ հայրենասիրությունը սկսվում է հենց մեր բնակավայրերը սիրելուց, իսկ բնակավայրերը պետք է սիրելը սկսել հենց գյուղից։ Շնացնելով։ Շնացնելով։ Արաքսիա, ինչ է ձեզ համար այս փառատոնը, այս հնարավորությունը, այս նախագծին մասնակցելը, եւ դուք եւ ձեր ընկերական միջավայրը, շրջապատը, արդյոք այս ամենի արդյունքում իսկապես հասկանում եք, որ այո, ձեր լավագույն դրսևորումը հնարավորությունների, դա ձեր տեղը, ձեր տունը, այդպես շնացնելն է եւ դրա ռեսուրսներից օգտվելով մեծացնելը։ Մենք շատ ենք սիրում մեր գյուղը եւ ուզում ենք, որ մեր գյուղի այդ ռեսուրսները, որոնք նշեցինք, մեզ համար դրանք իսկապես բարիք են։ Մենք ուզում ենք, որ մեր գյուղի բարիքները ի ցույց դնենք Հայաստանին, ի ցույց դնենք աշխարհին։ Մենք ուզում ենք, որ մեր այս գործողությունների ընթացքում մեր գյուղը դառնա տուրիստական կենտրոն։ Իրականում շատ կարևոր են նմանատիպ նախագծերը, որպեսզի ոչ միայն տեղաբնակները, այս դեպքում կառնուցիները, այլ նաև մենք բոլորս ավելի լավ ճանաչենք մեր հայրենիքը եւ մանրամասն սիրենք մեր հայրենիքը, իսկ դա սկսվում է հենց ճանաչելուց։ Շնորհակալ ենք այն բոլոր ուսուցիչներին կառնուտի միջնակարգ դպրոցի, որ կարողացել են մեկ գաղափարի շուրջ համախմբվել, եւ այն աշակերտներին, որոնք կարողանում են այդ գաղափարները վերցնել եւ շարունակել նորարարական լուծումներ տալով։ Իրականում այս ֆեստին մասնակցելով դուք եւս, սիրելի հեռուստադիտողները, մենք բոլորս կարողանանք նոր գաղափարների ծանոթանալ։ Մի քանիսը նշեցին մեր հյուրերը, այնպես որ մայիսի 11-ին կարող եք մասնակցել Շեն Կառնուտ ֆեստին։ Սպասելու են կրկին մեր տաղավարում ձեզ նոր գաղափարներով, նոր աշակերտների հետ։ Ձեզ էլ Արաքսիա մաղթում ենք հաջողություն հետագա կրթությունը շարունակելու հարցում։ Մասնագիտական կողմնորոշում արդեն ունեք։ Այո։ Եվ ինչ եք որոշել դառնալ։ Լեզվաբան։ Հետո վերադառնալու եք կրկին գյուղ։ Գյուղի հետ կապված պլաններ ունեմ։ Ահա։ Բայց հա։ Շնորհակալ ենք անսահման եւ շարունակում ենք մեր եթերը, սիրելի հեռուստադիտողներ, լսելով երաժշտություն։